Կյանքի 21 տարիների դասվարնին Ավետյանը նվիրել է Ալավերդու Բաղրամյան թաղամասի դպրոցին, կյանք ճանապարհել բազմաթիվ սերունդների։ Առաջին տարին է, որ մասնագիտական տոնը տանն է անցկացնում։ Վաստակած հանգստի է անցել, սակայն ասում է, որ մտովի դեռևս դպրոցում է իր աշակերտների հետ։ Շատ դժվար է հիմա ինձ համար տանը նստել, դեռևս դասամիջոցին ժամացույցին նայելով, անմիջապես ասում եմ, հիմա դասամիջոցը, հիմա դասը, այս դասը սկսվեց, այն դասը լավացվեց, հիմա դպրոցում ես, դպրոցում այսօր այսպես միջոցառում կլինի, շատ դժվար է, մինչև վերջել չեմ կարող կտրվել, 21 տարի աշխատել եմ եւ նույն դպրոցում, մի խոսքով շատ դժվար է, անկեղծորեն խոստովանեմ, բայց նաև գիտակցաբար ընդունում եմ, որ պետք է մեծերը գնան կենսաթոշակի երիտասարդներն աշխատեն, գիտակցաբար ես դա ընդունում եմ։ Տիկին Ավետյանը պատմում է, որ դեռևս դպրոցական հասակից է սիրել ուսուցչի մասնագիտությունը, լավ ուսուցիչներ է ունեցել և հենց նրան շնորհիվ էլ որոշել է ուսուցչուհի դառնալ։ Մանկավարժական կրթություն ստացել է, բայց որպես ուսուցիչ առաջին անգամ դպրոց է մտել 42 տարեկան հասակում։ Առաջին անգամ որպես ուսուցիչ մտել եմ դպրոց իմ աղջկա հետ միասին, փոքր աղջկաս հետ միասին։ Նրա և իմ աշխատանքային առաջին տարին է եղել, նա էլ առաջին դասարան պիտի գնար, դասանում հիմա որ հիշում եմ, մտովին վերադառնում եմ, ամենախիստ նա հետ եմ վարվել, երևի ճիշտ չեմ արել, թե ճիշտ եմ արել, չգիտեմ, բայց շատ խիստ եմ եղել նկատմամբ։ Տիկին Նինան պատմում է, որ ուշացողներին երբեք չէր ներում, այդ թվում նաև իր աղջկան, եղել է խստապահանջ, բայց նաև հումորով է անցկացրել իր դասերը։ Ասում է, որ աշակերտների նկատմամբ իրան սահմանսերը փոխադարձ է եղել, և հենց դա է, որ օգնել է նրան մեծ եռանդով ու նվիրվածությամբ աշխատել։ Դասի ընթացքում այնպես եղել, որ երեխայի լավ պատասխանեց, ինձ չեմ կարողացել զսպել, մոտեցել եմ, համբուրել, շոյել, ինչ որ ձևով իմ վերաբերմունքը ցույց եմ տվել։ Տիկին Նինան դպրոցի հետ կապված շատ հուշեր ունի, իր դասավանդելու տարիներին աշակերտների հետ ծիծաղաշարժ դեպքեր շատ են եղել։ Աշակերտեր ունեի, մեր շենքում չէր ապրում, շատ հեռու էր մեր շենքից ապրում, ամեն առավոտ դուրս էի գալիս, մեր հենց մուտքի մոտ կանգնած էր, բարևում եմ ձեռքը բռնում տանեմ դպրոց, բարևում եմ ձեռքը բռնում տանեմ դպրոց, տեսա որ շատ երկար ամենօրյա երեխան տեղ հայտնվում, մի օր հարցրեցի, Արկադի ջան, ինչ ես ամեն առաջադում էր մուտքի մոտ ասում, քո աղաքն եկել։ Ասում է, որ մինչ օրս էլ կապ է պահպանում իր աշակերտների հետ, ուրախանում նրանց հաջողություններով, նշում է նաև, որ հոգեպես միշտ իր սիրելի աշխատանքային կոլեկտիվի հետ է։ Իմ առաջին տարին է, որ ուսուցչի տոնը նշում եմ տանը, ոչ կոլեկտիվի հետ, բայց ես այսօր մտով կոլեկտիվի հետ եմ, շնորհավորում եմ բոլոր ուսուցիչներին, հատկապես իմ կոլեկտիվի անդամներին, իմ կոլեկաներին, բոլորին ցանկանում եմ քաջ առողջություն, երկար տարիների ստեղծագործական բուրն աշխատանք։ Էմմա Պետրոսյան, Գևոր Քոչինյան, Լուրեր։